Kristallayn hamov jur patmakan aghpyurits Մոնակ այսպեսի խնդիր ու հարց կարևորագույնը դուք ուսման մաս գործեցիք որը որ բոլորիս համար ամենից կարևորն է որովհետև չկրթված մարդը նա մանավանդ զին հաշմանդամը չկրթված չի կարող ոչ մի բան անել եթե նույնիսկ չլինես զին հաշմանդամ չկրթված լինես գոնե կարաս լինես պատշար բայց այս դեպքում մենք չունենք այդ տարբերակը բանվոր լինելու ուսման հետ կապված երկրորդից երրորդ կարգ տեղափոխված բոլոր հաշմանդամները վճարում են համալսարաններին ուսման համար Ես հարցի հետ կապված ինչ-որ լուծում ունենք։ Մի րոպե, միջև մտիկին նախար, միջև կանցնեք հարցի պատասխանին, բայց մեր մոտեցումը այն է, որ պատշար լինելու համար էլ է շատ լուրջ կրթություն պետք, եւ այդ պատճառը, որ մենք մասնագիտական կրթություն եւ ուսման ոլորտում բարեփոխումներ ենք իրականացնում, որովհետեւ եթե պատշարը կրթություն չունենա, իր շարած պատը մի օր մեկի գլխին եւ հնարավոր է նաեւ իր գլխին փլվի, այնպես որ Ես ձեզ ասեմ, ժամանակակից աշխարհում, ասենք օրինակ մեր ընկալումն էլ այդ չէ, որ բանվորին կրթություն պետք չի։ Ես ձեզ հավաստի ասնում եմ, որ օրինակ Մերսեդեսի գործարանում աշխատող բանվորը շատ լուրջ կրթություն ստանա։ Որովհետև եթե այդ կրթությունը չունենա, առանց կրթության հնարավոր չի, որ օրինակ Մերսեդեսի գործարանում կամ էլի ուրիշ բաներ կարող թվարկենք, մտնել բանվոր աշխատելու։ Եվ ես հիշում եմ, կներեք մի շեղվում եմ, հիշում եմ մի անգամ Այդպիսի մի հաղորդում կար, որտեղ լուսաբանում էին շատ խոշոր առաջադեմ ընկերություններում բանվորների կյանքը, ով են իրանք, որտեղից են եկել, ինչով են զբաղվում ընդհանրապես, ոնց են ապրում։ Եվ ինձ թվում է, մենք պետք է բան անենք, փոխենք մեր շատ պատկերացումներ։ Առաջին հերթին մեր պատկերացումները աշխատանքի մասին, որը մեր թեմայի հետ կապ չունի բացարձակապես, բայց Օրինակ մեր իրականության մեջ կա այդ բանը, որ կան աշխատանքներ, այսինքն շատ աշխատանքներ, որոնց նկատմամբ կա համահրական վերաբերմունք։ Եվ դա շատ վատ բան է, դա տնտեսությանը խոչընդոտող կարևոր գործոն է։ Իմ կարծիքով ցանկացած աշխատանք արժանի է շատ խորը հարգանքի, ցանկացած աշխատանք։ Եվ այդ համահրական վերաբերմունքն է նաև, որ այսօր մենք ըստ էության ինչքան ունենք 11% գործազրկություն ունենք, բայց արդեն տասնյակ հազարավոր աշխատանքային միգրանտներ ունենք։ Մարդիկ բաներում մենք այսօր գնում ենք դպրոցների շինարարություն, շատ դեպքերում մենք տեսնում ենք գյուղամիջում կանգնած երիտասարդների, ովքեր կարևոր գործով կանգնած են այնտեղ, իսկ իրենց գյուղում դպրոց է կառուցվում, եւ նայում ենք, որ բանվորներ են ամենատարբեր օտար երկրներից։ Եկել են, որ իրենց երեխեքի համար դպրոց կառուցեն։ Ընդ որում, Եթե որ աշխատավարձերով հետաքրքրվում ենք եւ վերլուծություն ենք անում, ես ձեզ մի բան ասեմ, երբ որ ես հետաքրքրվեցի, օրինակ մի ժամանակ, երբ որ շատեր Ռուսաստան եւ ԱՊ երկրներ արտագնա աշխատանքը, օրինակ, երբ որ մեր մոտ աշխատանքի շուկան սկսեց աճել, ինձ հետաքրքիր էր վճարումները ինչ տարբերություն կա։ Եվ հավաստի ասում էին, որ այնտեղ ավելի շատ գումար են աշխատում։ Եվ ես պարզեցի, որ այդտեղ ճշմարտություն կա, պայմանով, որ քնում են մեքենաների մեջ, ամիսներով բաղնիկ չեն տեսնում կամ շաբաթներով, սնվում են բացառապես այդ փողոցից գնված էժանագին սննդով, եւ այլն, եւ այդպես շարունակ, երբեք բացի բանվորական շորից ուրիշ շոր չեն ակնում, որովհետեւ տեղ գնալու անհրաժեշտություն չկա։ Այսինքն հասկանում եք, մենք խոսում ենք եւ մենք մտածում ենք ավելի լավ այս մասին չխոսանք, լավ դե չանհանգստացնենք, լավ այդքան էլ ֆոնը լավը չէ, ոչ պետք է խոսանք այս բաների մասին։ Այսինքն ինքը այն աշխատանքը չի անում իր գյուղում, որտեղ մտածում է, որ կողքինները կասեն, այս ինչ անում, ասում է գնացի Ռուսաստան կամ գնացի Գերմանիա։ Այնտեղ այդ նույն աշխատանքից ավելի վատ աշխատանք անում, բայց առավելությունն էնա, որ հարևանը չի իմանում դրա մասին։ Այստեղ ընդ որում հարևանն էլ է մեղավոր, մենք բոլորս ենք մեղավոր։ Որտեղ ունենք տենց վերաբերմունք, ասում ենք, այն բանվոր է աշխատում։ Ես ուզում եմ պաշտոնապես ասեմ, որ մեծագույն հարգանք ունեմ այն մարդկանց նկատմամբ, ով համարում է, որ ինքը անկախ ամեն ինչից պետք է աշխատի։ Եվ մենք այսօր աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունում, երբ որ քննարկում ենք տարեկան հաշվետվությունը, մենք ընդգծում ենք, որ այստեղ գործազրկության մեջ իհարկե բացի այն, որ կարա իրոք տնտեսական խնդիրների պատճառով աշխատանք չլինի,
Եվ գործազրկությունը աճի։ Բայց այսօրվա մեր պայմաններում գործազրկության մեջ սոցիալ հոգեբանական կողմը շատ մեծ է։ Բայց մենք նաև պետք է բոլորով իրար հետ աշխատենք, որ արգահատանքի արժանանա չաշխատելը և ոչ թե որևէ աշխատանքով զբաղվելը։ Սա շատ կարևոր բան է և մեր երկրի զարգացման համար անկյունակարային նշանակություն ունեցող հարցը։ Եվ մենք հիմա պայմանավորվեցինք և ես հանձնարարեցի, որ սոցիալական նպաստների, բարեփոխումները պետք է շարունակենք այնպես, որ ինքը խթանի մարդու աշխատելը։ Մասնավորապես մենք նախկինում այդ կարգավորումը արեցինք, հետո եկանք այն եզրակացության, որ մարդը աշխատանքի ընդունելու դեպքում նպաստառում 6 ամիս չի զրկվում նպաստից, բայց նաև հիմա այդ օրվա քննարկման ընթացքում եկանք այն եզրակացության, որ այնուամենայնիվ սոցիալական նպաստառուից դառնալ աշխատող ինքը շատ մեծ փոփոխություն է եւ հոգեբանական եւ կյանքի 6 ամսում մարդը չի հասցնի դա այդ հոգե ինքը իր կյանքը կազմակերպի փոխի մարդ 10 տարի ապրելա նպաստառուի 20 տարի կարգավիճակով եւ մեկ էլ որոշումը աշխատել 6 ամսում այդ 10 տարվա հոգեբանությունը հնարավոր չի փոխել եւ մենք հիմա քննարկում ենք այդ 6 ամիսը մի քիչ ավելի մի քիչ կամ գուցե մի քիչ ավելի շատ երկարացնելու համար որ որպեսզի խթանենք որ մարդը ինքը որոշում կայացնի ասի հերիք է ես ինչ կան ուրիշ աշխատողների աշխատածով ապրում եմ։ Հիմա ժամանակն է, որ ես էլ աշխատեմ եւ երկրին եւ պետությանը եւ իմ ընտանիքին իմ աշխատանքով բերեմ կոնկրետ բարեկեցություն։ Իհարկե, այստեղ աշխատանքի վերապատրաստման, կրթության եւ այն այդ կոմպլեքսը հասկանում ենք, բայց մեր ռազմավարությունը պետք է լինի այս ուղղությամբ։ Կներեք, որ բայց կարեւոր նախադասություն հնչեց, ուզեց հարցականքեմ։ Խնդրեմ Տիկին Անդրեաս։ Աշխատանքան առաջին երկրորդ ակունացվածների համար գործում են ուսման վարձի ակունություններ, եթե վճարով է ուսման համակարգում են։ Ուսանողը երրորդ կարգի պարագայում չկան այդ արտոնությունները, բայց սա մի գործընթաց է, որ անձի ֆունկցիոնալ գնահատման համակարգի փոփոխության զուգընթաց կրթական օրենսդրությունն էլ պիտի համապատասխանեցվի, որտեղ այդ կարգերի տրամաբանության վերանայման կոնտեքստում պիտի հասկանանք նաև, թե ոնց արտացոլել ու ես կարծում եմ այդ շատ կարևոր հարց է, որ բարձրացնում եք, միասին կհասկանանք օրենսդրական լուծման տրամաբանությունը, որպեսզի ֆունկցիոնալության գնահատման այդ կոնտեքստում մենք կարողանանք կրթական համակարգում արտոնությունների համակարգը ճիշտ պահել, բայց ուզում եմ նաև հիշեցնել, որ մենք հիմա նաև բարձրագույն կրթության գիտության օրենքի նախագիծն ենք վերջնականացնում, որտեղ ուսման վարձի փոխհատուցման լրիվ ուրիշ տրամաբանություն է դրված, դա կրթաթոշակային տրամաբանությունն է, ու մենք այս տարվա սեպտեմբերից արդեն մասնակի այդ տրամաբանությունը փորձել ենք դնել ու հատկապես շատ խոսեցինք այն մասին, որ որոշ գերակա ուղղություններով ենք կրթաթոշակը բարձրացրել, 5000 դրամանոց կրթաթոշակներից անցել ենք շատ ավելի նշանակալի կրթաթոշակների, բայց ես կուզեմ առանձնահատուկ ընդգծել, որտեղ այդ գերակա մասնագիտությունների մասին խոսել ենք, բայց հաշվանդամություն ունեցող ուսանողների կրթաթոշակը նույնպես բարձրացրել ենք։ Բայց այդտեղ ես մի դիտարկում անեմ, Տիկին Անդրեասյան, այստեղ էլ մեր մոտեցումները պետք է լինեն հայեցակարգային։ Կրթության հետ կապված մեր մոտեցումը ո՞րն է։ Մենք ասում ենք հետևյալը. այն ուսանողը, որը սովորում է եւ կրթության մեջ առաջընթաց ունի, կառավարությունը պետք է իրան աջակցի։ Այն ուսանողը, որը չունի առաջընթաց, այսինքն ինքը այդտեղ գալիս է, կներեք այդ հին տրամաբանությամբ, որ համասարանա գնում ենք, էլի գնում ենք տենանք ինչ կա տղեկը, ոնց են աղջիկեք, ոնց են եւ այլն։ Շնորհակալ, սա չի բացառում կրթական պրոցեսը, բայց նաեւ ես ուզում եմ ես նրբությունը բան անեմ։ Այդտեղ էլ մեր քաղաքականությունը պետք է նույնը լինի։ Կներեք ինչ կապ ունի մարդը առաջին խմբի հաշմանդամը, երկրորդ խմբի, երրորդ խմբի, թե հաշմանդամություն չունի։ Եթե մարդը կրթության մեջ ունի առաջընթաց եւ ունի ֆինանսական խնդիր, մենք պետք է օգնենք։ Բայց եթե մարդը չունի կրթության մեջ առաջընթաց, մենք իրան համասարանում պահելով կրթական միջավայրը եւ մթնոլորտը ջարդում ենք։ Այսինքն մենք ուղերձ ենք տալիս, որ սա մի տեղը կարաս ուղակի գազ գնաս, արտոնություններ ունենաս, գազ այն սովորողներին էլ բան անես, մեկ ու մեծ ձեռ առնես, ասես այս գերազանցիկները ես ինչ են հավաքվել ստեղ։ Եվ իմ մտածումը էս է։ Առաջին խմբի կամ երկրորդ խմբի կամ երրորդ խմբի հաշմանդամությունը ինքը ընդ որում պայմանը հետևյալն է։
մենք ստարտային օգնենք։ X պահից, եթե մենք տեսնում ենք, որ մարդը առաջ ընթաց ունի ուսման մեջ, ունենք ստանդարտները, մոգ եւ այլն եւ այլն։ Մենք շարունակում ենք իրան օգնել։ Բայց եթե ինքը չունի առաջ ընթաց, ուրեմն ինչի պետք է կառավարությունը կրթության համար նախատեսված գումարը ծախսի ոչ կրթության համար։ Որտեւ մենք խոսում ենք կրթության մասին։ Եվ մեր քաղաքականությունները պիտի մենք ընթացս վերափոխենք այդպես, որտեւ հաշմանդամություն ունեցող անձը աջակցություն ստանում է հաշմանդամություն ունեցող անձի համար նախատեսված բանաձևերով։ Եթե խոսքը կրթական աջակցության մասին է, ուրեմն կրթության ոլորտում պետք է աջակցությունը հիմված լինի կրթական բովանդակության վրա։ Որովհետև էլի եմ ասում, եթե մենք մարդուն արտոնություն ենք տալիս, ինքը գնում ամենատարբեր պատճառներով, ինքը գնում այնտեղ եւ չի սովորում, այն մյուսն էլ, որը սովորող է, տեսնում է պետությունը իրան ոչ մի բանով չի աջակցում, այն չսովորողն է կրթական միջավայրն ու մտնոլորտը կոտրում է, եւ մենք ընդհանուր պրոբլեմ ենք ունենում։ Եվ ես նկատի ունեմ, որ այնտեղ կարող են բանաձևերը տարբեր լինեն։ Կարող են տարբեր լինեն, որ զինվորական ծառայության, մենք այսօր ընդհանրապես, եթե չեմ սխալվում, ընդունելության ժամանակ բանակում ծառայացների համար կան արտոնություններ։ Այս ամեն ինչը չբացառելով, ես չեմ ասում, բոլորին նույն գծով պետք է չափել, բայց մեր ֆոկուսը պետք է լինի կրթության բովանդակությունը։ Այո, պան վարչապետ, քաղաքականության հիմքում ձեր ասած մոտեցումն է։ Այստեղ ավելի շատ մենք փորձել ենք կրթաթոշակը դարձնել ունիվերսալ ֆինանսավորման ձև։ Այսինքն, որ դա ուղված լինի թե բուն կրթության բովանդակության, այսպես կոչված ուսման ինքնարժեքին, բայց նաև այն ծառայություններին, որոնց կարիքը կա։ Ես պարզ օրինակ բերեմ, այս պահին օրինակ ունենք, ու այստեղ խոսքը գնում է հաշմանդամություն ունեցող անձի կրթության կազմակերպման այն ծախսերին, որոնք հավելյալ են։ Ասենք օրինակ այս պահին ունենք լսողության խնդիր ունեցող ուսանողներ, որոնց ժեստերի լեզվի թարգմանություն է պետք կամ նմանատիպ լրացուցիչ ծառայություն է պետք, որպեսզի իրենց կրթության պրոցեսը լինի արդյունավետ։ Մենք հասկանում ենք, որ հաշմանդամություն ունեցող ուսանողների ժամանակ կարող է պահանջվել հավելյալ կրթության կազմակերպման ծախսեր, եւ այդ աջակցությունը պիտի գնա նաեւ դրան, թե չէ բուն կրթության բովանդակության պարագայում առաջադիմությունը իհարկե ինքը ամենակարևոր գործ է։